Սկողական 178 զեկուցել Երևան քաղաքի թվով 5 վարչական շրջաններում փողոցների միջին նորոգման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն Ավինյան, Մալացիա Սեբաստիա Երևանի վարչական շրջան, Շենգավիթ վարչական շրջան ավարտական փուլում ենք, քանաքեր զեյթունում ունենք 40%, նոր նորքում ունենք 70% կատարողական, ավանում ունենք 40% կատարողական։ Ես առաջարկում եմ նաև հանձնարարականին ավելացնել Աչափնյակ և Արաբկիր վարչական շրջանները, քանի որ տվյալ տարածներում ևս մեկնարկելու են միջին նորոգման աշխատանքները։ Շատ լավ, մենք, պարոն Գրիգորյան, հաջորդ տարվա մեր պլանավորվածը գործընկերներին բոլոր երբ ենք տալիս։ Պարոն Ավինյան, ինչպես պայմանավորվել են, գործակարգավորականի նմանատիպ հսկողականել ունենք, օգոստոս ամսին հանձնելու ենք նախագծերը ուսումնասիրություն։ Եվ հարգելի գործընկերներ, սա նշանակում է, որ երբ Երևանի քաղաքապետան այս ինֆորմացիայով կիսվում է, մենք պետք է այնպես անենք, որ եթե հաջորդ տարի քաղաքապետանը մտավ միջին նորոգման աշխատանքներ կատարելու, այլևս այդ հատվածում, չգիտեմ, ջրագծերի մյուս այս տեսակ բոլոր հարցերը արդեն պետք է լուծված լինեն, եթե այդպիսիք կան։ Դրա համար մենք փորձում ենք հնարավորինս շուտ տալ այդ ինֆորմացիան, որ էլի չստացվի։ Մենք գործ արեցինք, հետո պոչից գնում ենք, քանդում ենք, և նույնը վերաբերում է մասնավոր ընկերություններին, այդ հատվածում բոլորին պետք է իրազեկել, որ հաջորդ տարի այս ժամանակ միջին նորոգման աշխատանքներ են իրականացվում, ու դե կներեք, բայց դե մի 3 տարի էլ քանդման թույլտվություն չեք ստանալ, ու մտածեք ինչ եք անում։